Ես որպես մենք բղավում եմ, ես չեմ լսում, ով ուզում ան լինի, ինչ նպատակներ հիմա իրանք ունեն, ինչ ծրագրերը, այդ իրանք ծրագրերը չի կատարվի։ Վարչապետի հրաժարական չսպասեն։ Ես չեմ տեսնում նման բան, ուղղակի վարչապետի մոլ, ա հիմա իմ դեմ նաև է մերի դու, ու կոնկրետ հենց իրակ առաջկով պանձնական, ես դա նանում մի քիչ դեռ առողջականի խնդիրն է Հայաստանը, այնպես չի, որ ասես կերազանցա կամ շատ վատա, ոչ, մի քիչ ես քանդեն առողջականի խնդիրն է, նա ավել էլի դուք վատ կլինի, բայց ես քանդան իր դեմ բա ինչ կլինի, ինչ է տրվելը անիծում է իր ընտանիքը, ինչքան համբեր է։ Հիմա ես իրական բան եմ ասում, ու չկարեմ ասեմ պաշտպանություն, դա պաշտպանություն չի։ Ուզում եք քոչարյանի մասին ասեմ, նրա առողջական վիճակն է լավ չէ,